Շնորհակալություն, հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Հարցս տալիս եմ ոչ միայն ազգային ժողովի պատգամավոր պարոն վարչապետ, այլ նաեւպես, ինչպես նաև որպես Բաքվում ծնված մարդ, որի ընտանիքը կյանքի իրավունքի զրկման սպառնալիքով բռնագաղթել է։ Արգարժան պարոն վարչապետ, օրերս Երևանում տեղի ունեցել մի քանի հասարակական կազմակերպությունների կողմից, որոնք որ զբաղվում են փախստականների իրավունքների բարձրաձայման և պաշտպանության համաժողովը տեղի ունեցել, ադրբեջանական ագրեսիայի հին և նոր փախստականները անցյալը ներկան և ապագան խորագրով, որի ընթացքում ընդունվել է հռչակագիր, որով բարձրաձայնվում է 100 հազարավոր հայ փախստականների իրավունքները։ Նրանք մասնավորապես հայտարարել են, որ փախստականները և բռնի տեղահանվածները մի շարք միջազգային պայմանագրերի համաձայն կամավոր վերադարձ իրավունք ունեն իրենց հայրենիք կամ հայրենիքի այն հատված, որում հնարավոր է ապահովել նրանց ֆիզիկական անվտանգությունը, քաղաքական և քաղաքացիական իրավունքները, ինչպես նաև բարձրաձայնել են իրենց այլ ոտնահարված իրավունքների և սոցիալական խնդիրների մասին։ Ինձ հետաքրում է առաջինը, Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը բարձրաձայնված խնդիրների մասին, և երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն մարդկանց ոտնահարված իրավունքների մասով արդյոք նախատեսում է որևէ ինստիտուցիոնալ մոտեցում ցուցաբերել, որպեսզի տվյալ մարդկանց իրավունքները բարձրաձայնվեն միջազգային ացիաններում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Գաբրելյան հարցի համար։ Նախ ասեմ, որ հռչակագրի բովանդակությանը ծանոթացել եմ և պիտի արձանագրեմ, որ բարձրացրած հարցերի առնվազն մեծ մասը լեգիտիմ են, ճնշող մեծ ամասնությունը, և պիտի նաև ընդունեմ, ենտեղ մի շարք հարցադրումներ կան, որոնք վերաբերվում են փախստականների թեմայով պետության քաղաքականությանը, և ընդունում եմ նաև, որ այդտեղ կան հարցեր, չնայած պետք է ընդունեմ, ասեմ նաև, որ գիտեք, որ մենք մեր կառավարությունը փախստականների իրավունքների պաշտպանության հարցում որոշակի նաև ըստ էության լուրջ որոշումներ է կայացրել 2019 թվականին, մենք Ադրբեջանից փախստական դարձած քաղաքացիներին բնակարանային ապահովման ծրագիր իրականացրեցինք, որը, եթե չեմ սխալվում, նաև շարունակվում է իրականացումը, բայց ընդհանուր առմամբ, որ կան ինստիտուցիոնալ խնդիրներ, ես համաձայն եմ, և գուցե ճիշտ կլինի, որ մենք առաջիկա մի աշխատանքային հանդիպում կազմակերպենք և ավելի մանրամասն քննարկենք այդ հարցը։ Այս պահին կարող եմ ասել, որ բարձրացրած հարցերը լեգիտիմ են, և այո, մենք գիտենք, որ այդ պրոբլեմը կա, մենք Հայաստանում կան Բաքվի ջարդերի, Սումգայիթի ջարդերի հետևանքով փախստական դարձած Ադրբեջանի տարածքում տեղի ունեցած այլ գործողությունների հետևանքով փախստական դարձած, գիտենք, որ նաև Լեռնային Ղարաբաղի և Ղարաբաղից և նրանց շրջակա տարածքներից փախստականների խնդիրը կա, որը արձանագրված է նաև նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակողմ հայտարարության մեջ։ Ես տեղյակ եմ նաև, որ համաժողովում ներկայացված են եղել նաև Նախիջևանահայության ներկայացուցիչները, և իրականում կարծում եմ, որ հարցը բավականին ծավալուն է և նաև լրացուցիչ ուսումնասիրության կարիք ունի, և կարծում եմ նաև ոչ մի բան չի խանգարում, եթե այդպիսի հետաքրքրություն լինի, նաև ոչ միայն դուք, այլև գուցե հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ գուցե մի աշխատանքային քննարկում կազմակերպենք, որտեղ ավելի հասկանալի լինի ինձ համար, թե ակնկալիքները պետությունից
կառավարությունից ինչպիսին են եւ մենք քննարկենք թե որ ակնկալիքներն են որ իրոք կառավարության գործունեության դաշտում են եւ որ ակնկալիքներն են որ հենց հասարակական կազմակերպությունների կամ համաժողովի կառավարման դիրույթում պետք է գտնվի ԱՄՑ կարձականք համար Այսուն պարոն վարչապետ, միանշանակ ձեր այդ համամիտ եմ, այդ խնդիրները կան եւ այդ խնդիրները լեգիտիմ են։ Ըստ երևույթի Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս տարիների ընթացքում հիմնականում կարելի ասել զբաղվել են այդ մարդկանց հումանիտար-սոցիալական հարցերով, բայց այս հարցերը միայն հումանիտար-սոցիալական չէ, այստեղ կա նաեւ քաղաքական կոնտեքստ, քաղաքացական կոնտեքստ իրավունքների տեսանկյունից։ Եվ շատ շնորհակալ կլինեմ, եթե ձեր բարձրաձայնած գաղափարը աշխատանքային խմբի, որտեղ միանշանակ նաև լուրջ ուսումնասիրության ստեղ տեղ կա, կազմակերպեք եւ կարծում եմ համաժողովի ներկայացուցիչներն են, ըստ այն տրամաբանության, որը ընդունվել է այդ հայտարարությունը, միայն ուրախ կլինեմ։ Շատ լավ, այո, իհարկե, տեղ իրավունքների պաշտպանության հարց իհարկե կա։ Ես ուզում եմ հիշեցնել նաև, որ 2020 թվականի նոյեմբերին Եռակոմ հայտարարության 7-րդ կետում, եթե հիշողությունս չի դավաճանում, արձանագրված է Լեռնային Ղարաբաղ եւ հարակից տարածքներ փախստականների վերադարձի իրավունքը ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի Հովանու ներքո։ Բայց նաև մենք տեսնում ենք, որ մեր հայրենակիցների այդ իրավունքը մինչև օրս իրականացված չի, որը թղթի վրա արձանագրված է, ավելին տեսնում ենք, որ հայաթափված որոշ գյուղեր ադրբեջանի կողմից բնակեցվում են ադրբեջանցիներով և ըստ էության նաև այդ տարածքների հայ բնակության ունեզրկման գործընթաց է տեղի ունենում, ինչը պետք է վերլուծվի և էլի եմ ասում, պետք է մենք հստակ կարողանանք տարանջատել, թե որ հարցերն են, որ կառավարության սպասարկման տիրույթում պետք է լինեն և որ հարցերն են, որ այդ ոլորտի հասարակական կազմակերպությունները իրեն կամ համաժողովը ինքը իր կազմակերպական միջոցներով պետք է զբաղվի, իհարկե չբացառելով նաև Հայաստանի Հանրապետության կառավարության որոշակի աջակցությունը։ Հաջորդ հարցի համար Սարգիս Խանդանյան, ԱՄՆ-ից։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, վերջին ամիսների ընթացքում կառավարության հետ հարցու պատասխանի այս նիստերի ընթացքում մենք մի շարք հարցերի ենք անդրադարձել մեր երկրի շուրջ տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, որոնք առավել ընթացիկ են կամ կոնկրետ դրվագներին են վերաբերվում կամ ավելի շատ մարտավարական քայլերին են առնչվել։ Ես չգիտեմ, թե որքանով է հարցու պատասխանի այս ֆորմատը հարմար իմ հարցադրման համար, բայց կցանկանայի ներկայացնեիք Հայաստանի շուրջ և ընդհանրապես մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրության ռազմավարական ձեր գնահատականը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Խանդանյան, հարցի համար։ Եթե մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրությունը գնահատելու լինենք, նախ պիտի արձանագրենք, իհարկե, որ միջազգային իրադրությունը ռազմավարական ուղիղ ազդեցություն ունի մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրության գնահատականի վրա և նաև պիտի ասենք, որ մեր տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունները նաև որոշակի ազդեցություն են ունեցել միջազգային իրադրության հետագա զարգացման վրա։ Իսկ ռազմավարական գնահատական, եթե կարճ ձևակերպելու ունենք, կարող ենք ասել, որ մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության համակարգերը դեֆորմացվել են կամ դեֆորմացված են կամ դեֆորմացվում են, ինչը նշանակում է, որ մենք առերեսվում ենք լրացուցիչ անվտանգային մարտահրավերների, այսինքն այն համակարգը, որը ի սկզբանե պիտի ապահովեր անվտանգությունը և կայունությունը մեր տարածաշրջանում, այդ հանգամանքը ակնհայտորեն չի գործում բավարար արդյունավետությամբ։
Եվ այս առումով իհարկե մեր ռազմավարական խնդիրն է այդ դեֆորմացիայի արդյունքում առաջացած մարտահրավերները կառավարել կամ այդ դեֆորմացիայի բերած անհարթությունները հարթել, բայց ինչ մեթոդներով եւ ինչ ձևերով է դա հնարավոր անել, կարող է լինել վարկած կամ առաջարկ կամ մոտեցում, որ պետք է նոր կոմպոնենտներ ավելացնել այդ անվտանգային ընդհանուր ճարտարապետությանը, ինչը մոտեցում է, բայց փաստ չէ, որ դրանով ինքնին ռազմավարական անվտանգությունը կապահովի, որովհետև նոր կոմպոնենտները կարող են իհարկե որոշ գոյություն ունեցող ռիսկեր կառավարել, իսկ բազմաց կողմից կարող են նաև իրենց հերթին նոր ռիսկեր առաջացնել։ Եվ ռազմավարական առումով, եթե հարց տանք մենք, թե ինչն է կամ ով է, որ կարող է ապահովել կամ երաշխավորել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պատասխանը միանշանակ է, որ անվտանգությունը կարող է ապահովել համապարփակ խաղաղությունը։ Որովհետև սա շատ կարևոր է, որովհետև մենք պետք է արձանագրենք հարցը ինքնին, թե ով է, որ կարող է ապահովել, ինքնին սխալ է, որովհետև եթե ապահովողը ով է, ինչ-որ մեկն է, դա նշանակում է անվտանգային սպառնալիքը իրականում մեծ է, եւ այդ անվտանգային սպառնալիքը, եթե նույնիսկ կառավարվում է ժամանակավորապես, խորքային ռազմավարական առումով անվտանգություն կարող է ապահովել խաղաղությունը։ Հիմա հաջորդ հարց, արդյոք իրատեսական է խաղաղությունը կամ հնարավոր է խաղաղությունը։ Այո, իհարկե խաղաղությունը հնարավոր է, բայց նաև պիտի հնարավոր լինի ավելի դետալացված արձանագրել, թե ինչպես է հնարավոր խաղաղությունը։ Պրոբլեմն այն է, որ այստեղ կա երկու կոմպոնենտ։ Առաջինը քաղաքական կամք խաղաղություն հասնելու համար, եւ երկրորդը խաղաղության հասնելու պարամետրերի մանրամասները։ Ակնհայտ է, որ մենք խաղաղության հասնելու քաղաքական կամք ունենք, այստեղ խնդիրը հետեւյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Որովհետև այո, կա տարբերակ, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր լինի այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Եվ հետևաբար մեր խնդիրն է կարողանալ իրատեսությունը, ընդունելիությունը և հարցի հետ կապված էմոցիաները և էմոցիոնալ ֆոնը հնարավորինս բալանսավորել և հնարավորինս մոտեցնել իրար և բերել նույն հարթության և նույն դաշտի վրա։ Ինչքանով դա հնարավոր կլինի, ես չեմ կարող ասել, բայց որ մենք ամեն ինչ կանենք, որ դա տեղի ունենա, դա ես միանշանակ կարող եմ ասել, և ես, երբ որ ասում եմ մենք, ես տվյալ դեպքում նաև խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ և խոսում եմ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ, որը նաև խորհրդանում ունի մեծամասնություն։ Համեցեք արձագանքի համար, պարոն Խան։ Դուք նշեցիք, որ մեր տարածաշրջանում իրադրության վրա ազդել է միջազգային իրավիճակը, իրադրությունը և նաև հակառակը, և ցավոք միջազգային իրադրությունը շարունակում է անկայուն մնալ, և որ ամենավատն է անորոշ մնալ։ Արդյոք այս անկայունության և անորոշության պայմաններում
այն ինչ որ մենք անում ենք եւ այնքան որքան որ մենք անում ենք բավարար է եւ որոշակի հույսեր նշնչում է որ մենք կհասնենք խաղաղանքը։ Նո, գիտեք, արդյոք մենք բավարար չափով ջանքեր գործադրում ենք։ Դա այնքան պայմանական բան է, որ քանի դեռ մենք չունենք այսպես ասած տևական խաղաղություն, այդ նշանակում է, որ ինչ որ մեկը բավարար չափով ջանքեր չի գործադրում։ Ով այդ ինչ որ մեկը, այդ ուրիշ հարց է եւ մենք էլ պիտի փորձենք բավարար չափով ջանքեր գործադրել կամ մեր ջանքերը մեծացնել։ Ինչ վերաբերվում է անորոշություններին, այո, գլոբալ անորոշությունների ժամանակաշրջանում ենք ապրում, բայց մեր անորոշությունները դրանից դառնում են կրկնակի։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս արձանագրումով ընդհանրապես, ճիշտ է, այս ամբյոնից մի քանի անգամ ասել եմ, որ մենք ըստ էության ականապատ դաշտի միջով ենք քայլում, բայց նաև պիտի արձանագրենք, որ ինչքան քայլում ենք այդ ականապատ դաշտի միջոցով, այնքան ականները ավելի խտանում են, և սա մեզնից պահանջում է լրացուցիչ ջանքեր, լրացուցիչ շրջահայացություն և լրացուցիչ ճկունություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Գառնիկ Դանելյան, համեցեք, պարոն Դանելյան։ Հարցս ուղված է էկոնոմիկայի նախարարին, արդեն տեղ